Մեկ րոպե։ Հիմա անշուշտ որ մենք ցերեկը անդրադարձել ենք, բայց այս պահին լուրեր են գալիս, ճշտված հուսամ, որ պատահած բնական աղետի հետևանքով երեք զոհ ունենք Տավուշից և Լոռից, վստահաբար չեն կարողանում ասել։ Ուրեմն 3 զոհեր ունենք այս պահի դրությամբ, այնպես որ խնդրում եմ ես գեներատորը անջատեք, հիմա չէ, խոսեմ հետո կանջատեք, պտի խնդրեմ, որ 1 րոպե նորից հարգանքով և լռությամբ մեր սիրելի զավակների, հոգիների խաղաղության համար մեր խոնարհումը հայտնենք։ Հանդարտ։ Անուններն են, աղետի գոտում կա 3 զոհ, Սանահնի կամրջի մոտակայքից փրկարարներ դուրս են բերել անձը չպարզված քաղաքացու դի։ Պտղավան բնակավայրի ֆուտբոլի դաշտի արևանությամբ գետից դուրս է բերվել հաղթանակ բնակավայրի բնակիչ 1948 թվականից ծնված Ավակ Ավակյանի դին։ Շնող գյուղի մոտակայքում գետից դուրս է բերվել Սարիբեկ Բալյանի 1985 թվի դին։ Սարիբեկ Բալյանը դեղծավան գյուղից է, դարձյալ Տավուշեցի է, և պարզապես խնդրում եմ այս պահին մեր հարգանքի և խոնարհումի ընծայումը կատարենք մեր սիրելի եղբայրներին, նրանց հոգիների խաղաղության համար, ինչպես նաև մխիթարություն մեր ընտանիքներին, իրենց։ Ինչ է գառնի։ Խնդրում եմ ես գեներատորը անջատեք։ Որդի աստուծո, անոխակալ և բարեգութ, քո առարչական սիրովդ գտա հոգիները բոլոր ննջեցյալների, և մանավանդով տեր հիշիր հոգիները բնական աղետի հետևանքով իրենց կյանքը ավարտած Ավակ Ավակյանի, Սարգիս Բալյանի և բոլոր նրանց, ովքեր այս աղետին զոհ են դարձել։ Հիշիր նրանց, ովքեր Երկգազ կոմեծ արքայության, բարարժանի ողորմության, քավության և թողության մեղած, դասավորելով պայծառացրու քո սուրբերի հետ աչակողմանը դասի մեջ, որովհետև դու ես Տերը,
և դատավորը, թե ննջեցյալների և թե ողջերի, և արարիչն ես բոլոր արարածների, կեզ են վայելում փառքը, իշխանություն և պատիվը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Իսկապես, որ առավոտվանից երկատված վիճակում են գտնվում, ժողովուրդ ջան, շատ երկատված, որովհետև մի կողմից խոցվածը մեր հայրենիքի հյուսիսային հատվածը բնական աղետով, և այդ նույն հատվածը խոցվածը նաև մարդկային ստեղծած աղետով, որքան ցավալի է մեզ համար բնական աղետի հետևանքով պատճառած ցավն ու վնասը, 2-3 անգամ, 10 անգամ ավելի, ոչ միայն ցավալի, այլ նաև դատապարտելի է մարդկային ձեռքերով, հատկապես կառավարությանը ձեռքերով տեղի ունեցած աղետը. Այդ աղետի հետևանքով ենք մենք էստեղ գտնվում, ինչպես ասացի։ Այո, առավոտից ես անձնապես դուք եք վստահաբար երկատված, երկբաժան եղած վիճակում ենք։ Միտքը մեր լայն իմաստով գտնվում է այնտեղ, մեր քույրերի և եղբայրների հետ, բայց միևնույն ժամանակ մյուս մասը մեր մտքի հասկանալի է, որ գտնվում է այստեղ, որպեսզի հիմնական խնդիրը լուծվի մեր կյանքին։